Պարզես, մենք առաջին ուղիղ եթերում ենք եւ աշխատում ենք արտակարգ ռեժիմով։ Առաջինի տաղավարում է Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանը, Պարզես։ Պարզես։ Դուք նոր եք վերադարձել Ստեփանակերտից։ Կարճ ասեք, ինչ իրավիճակ է բուժական մասով, կամ ավելի շուտ ինչի կարիք ունի Արցախը բուժական մասով։ Կարող եմ վկայել, որ այս պահին շատ բարձր մակարդակով է կազմակերպված բուժօգնությունը, անխափան և բարձր մասնագիտական ներուժով, շատ մեծ նվիրումով են աշխատում հոգատար, անգամ ռմբակոծման ներքո այդ սառնասիրտ արհեստավարժ գործողությունները չեն դադարում բունկերներում և ուրեմն այն հատվածներում, որտեղ որ անվտանգ է հիվանդի և պերսոնալի համար։ Իհարկե, սա որովիցե մարդկային կանոններից դուրս իրավիճակ է, երբ դու փրկում ես մարդկային կյանք ես փրկում, բայց այդ պահին հենց դու հայտնվում ես, ուրեմն որպես թիրախ կարող ես հայտնվել, բայց բժիշկների և բուժքույրերի պերսոնալի առհասարակ բոլոր նրանց, ովքեր մեկնել են, ես որովիցե մեկի մոտ չտեսա անգամ կասկած վերադառնալու անհրաժեշտության հետ կապված, ավել ասեմ, համատարած ցանկությունը մնալ այնտեղ։ Այնտեղ են նաև մեր սփյուռքահայ բժիշկները Մոսկվայից, Լոս Անջելեսից, որոնք որ ժամանել են և միանգամից ներգրավել են աշխատանքի։ Իրենք են որոշել գալ։ Այո, այո, ոչ թե մենք նրանց կարիքը ունենք։ Ունենք դրսից մասնագետի կարիք միանգամից։ Այնքան ներդաշնակ էին նրանք ներձուլվել այդ աշխատանքին, տպավորներ, որ այնտեղ իրենք աշխատել են երկար ժամանակ և այդ ամբողջ պերսոնալի հետ և ներսի շարժը ամբողջ անգիր գիտեին։ Իրենց բացակայությամբ չեմ կարող ասել, որ իրենց բացակայությամբ նույն աշխատանքները չէին անի, բայց իրենց ներկայությունը խիստ պարտավորեցնում էր և էլ ավելի բարձրացնում էր բուժօգնության որակը։ Բժիշկների Արցախում գտնվելը դա կազմակերպչական գործողություն է, թե մարդիկ կամավոր են, գնացել են և իրենց գործը ամեն մեկը ըստ իր անելիքի որոշում։ Անշուշտ երկու ուղղությունն էլ, իհարկե առաջի օրերին դա կամավոր ուրեմն հոգուկանչով այնտեղ հայտնվեցին և առաջի անգամ չի, որ բժիշկներ կան, որոնք արդեն շատ հստակ գիտեն, որտեղ պետք է լինեին, ինչ պետք է հետևեցնեին, այնտեղ շատ հետաքրքիր նաև սերնդափոխության մի պատկեր կար, որ ծնողները առաջի պատերազմի ժամանակ էին աշխատել, օրինակ Սեյնյան Սերգեյը աշխատել էր առաջի պատերազմի ժամանակ, Սեյնյան Ալիկը արդեն աշխատում է երկրորդ պատերազմի օրոք այնտեղ, որդին է, այո, և հիվանդանոցներ, որոնք որ մեծ փորձ ունեն այնտեղ իրենց աջակցությունը բերելու, մասնավորապես Երևանի բժշկական կենտրոնը, որը որ ամբողջ իր թիմով մշտապես այնտեղ էր, և հանրապետական բժշկական կենտրոնը կարծես թե ամբողջովին ապահոված էր և արհեստավարժ բժիշկներով և բուժքույրերով, բժշկական համալսարանը, որը ներկայացված է այնտեղ, իդեպ այդ հիվանդանոցն է համալսարանական է կոչվում, և ոչ միայն Ստեփանակերտի հիվանդանոցների մասին է խոսքը, ոչ միայն քաղաքացիական հիվանդանոցների մասին է խոսքը, խոսքը գնում է նաև զինվորական հոսպիտալների մասին, որտեղ որ իրականացվում է և այս պահին էլ իրականացվում է բուժօգնությունը։ Այնուամենայնիվ, Արցախի հնարավորությունները այս պահին դժվար թե բավարարի օգնության ծավալներին, հա, եթե ճիշտ եմ նկարագրում, մենք ինչպես ենք որոշում, ում է պետք տեղափոխել, կամ ում որտեղ օգնություն ածել։ Միանգամից ուզում եմ անցնել առաջ, մենք ունեցել ենք ժամանակին դեպքեր, երբ զինվորին ժամանակին օգնություն չցուցաբերելու պատճառով կամ չունենալով այդ պարագաները, կորցրել ենք մենք նրան։ Մենք հիմա այդպիսի դեպքերի հանդիպում ենք։ Նման իրավիճակներում բուժօգնությունը կազմակերպվում է ռազմական բժշկության բոլոր օրենքներով, այսինքն էտապներով, նախաբժշկական, առաջի բժշկական, մասնագիտացված, որակավորված և իհարկե վերջում վերականգնողական։ Այսինքն այս բոլոր էտապները ճիշտ ժամանակին կազմակերպել, ժամանակահատվածը հաշվառված ունենալ, քանի ժամ պետք է մեկից մյուսին հասնի, ինչ ծավալի և ում կողմից պետք է իրականացվի, այսինքն սա անում է ռազմական բժշկություն, անցած յուրաքանչյուր բժիշկ կարողանում է այս աշխատանքի մեջ ներդաշնակ աշխատանք իրականացնել։ Այդ հանգուցում է որոշում տեղափոխելու է հիվանդը, թե ոչ, հա։ Այո, այդ բոլորը արդեն որոշում է տեղում, հաստացի առաջի պահին նախա ուրեմն բժշկական օգնությունը իրար օգնելու և ինքնօգնության հետ առաջի փուլում, հետո արդեն գալիս է այն էտապը, երբ պետք է արդեն առաջի բժշկական օգնությունը իրականացվի, հետո արդեն գնդում իրականացվի բժշկական օգնությունը, այսինքն այս ամենը ֆիքսված չափաբաժիններով,
ֆիքսված, թե ում կողմից, ինչ ժամկետում պետք է իրականացվի, եւ բոլոր նրանք, ովքեր գալիս էին, մտնում էին այդ էտապների մեջ եւ կարողանում էին այդ էտապում ճիշտ աշխատել, այդ տրիաժները կազմակերպել, թե որ վիրավորը որտեղ պետք է իրականացվի, ինչ գործողություն պետք է իրականացվի, ուր պետք է տեղափոխվի, ինչ ժամկետում, այս աշխատանքների իրականացման արդյունավետությունը շատ կարևոր է հենց ժամկետի եւ ծավալի հետ կապված, որովհետեւ երբ որ ժամկետը ուշանում է կամ ոչ ճիշտ ծավալ է իրականացվում առաջի փուլերում, մեծ ցանկություն ունենալով հենց այս փուլում իրականացնել այդ գործողություն, օրինակ վիրահատական միջամտությունը, կարող է արդյունավետության վրա շատ կտրուկ նեգատիվ արդյունք ունենալ, այդ պատճառով ճիշտ կազմակերպված աշխատանքը վերելն է նրան, որ հիմա Երևանում մենք ունենք մեծամասնությամբ թեթև եւ միջին ծանրության։ Իսկ ես միշտ մտածել եմ, որ ավելի ծանրերն են, ավելի ծանր դեպքերն են Երևան տեղափոխում։ Անշուշտ նաև ունենք նաև ծանր դեպքեր, բայց ես խոսում եմ մեծամասնության մասին։ Ճիշտ կազմակերպված աշխատանքի արդյունքում մեծամասնությունը այս պահին ճիշտ է, իրանք բնույթը շատ կարևոր է, եւ ես կուզեմ այդ հարցի վերաբերյալ մենք խոսենք, որովհետեւ այստեղ հրազենային փամփուշտային վերքերի մասին չենք խոսում, մենք խոսում ենք հրթիրակոծված, մենք խոսում ենք բեկորային, բազմաբեկորային վերքերի մասին, եւ խոսում ենք կասետային, ուրեմն ռումբերի մասին, որոնք ուղղակի արգելված են, սա ռազմական հանցագործության մասին է վկայում, եւ բժիշկները կարողանում են իրականացնել նման էտապային օգնություն հենց դաշտի պայմաններից սկսած մինչեւ կվալիֆիկացրած ուժ օգնություն, որը արդեն իրականացնում ենք այստեղ։ Վերադառնամ հարցին, ինչի կարիք ունենք մենք այնտեղ։ Կարծում եմ, որ այս պահին կարիք ունենք չափավորված աշխատանք իրականացնելու, եթե խոսքը գնում է բժշկական օգնության մասին, որտեղ հսկայական հոսք կա բուժաշխատողների, որոնք ուղղակի անզուսպ ուզում են լինել այսօր Ստեփանակերտում, ուզում են լինել Հադրութում, Մարդակերտում, այսինքն այս ամենը պետք է կենտրոնացված լինի։ Սա առաջի խնդիրն է, որ մենք պետք է կարողանանք այդ զսպվածության եւ միուղվածության աշխատանքները իրականացնել եւ հերթափոխի, որտեղ ապրիլյանի ժամանակ դա տևեց 4 օր եւ կարծես թե մենք մեկ հերթով կարողացանք դա իրականացնել, բայց այս մարդկանց նաեւ պետք է ժամանակ առ ժամանակ փոխել, որ ֆիզիկական իրացուցվածությունը, որովհետեւ ես բացարձակ չեմ տեսնում այլ տեսակի խնդիր հետ գալու հետ կապված, ֆիզիկական հյուսվածությունը կարողանանք ժամանակին փոխարինել, որ արդյունավետություն չտուժի։ Բուրս սարքավորումների դեղորայքի այս պահին լիարժեք ապահովածություն կա, այսօր խոսում ենք, որ մեր գործընկերներից Հայկուի Մինասյանը եւ զինվորիտան մեր անձնակազմը մեկնելու այնտեղ, որ կարողանան պահեսներում ճիշտ դարսավորեն են հսկայական քանակությունը օգնության, որը որ հիմա այնտեղ է, եւ դա ամբողջ եւ գույքագրվի, ցուցակագրվի, եւ նաեւ կարողանան համապատասխան սոֆտերով կարողանան իրականացնել անհրաժեշտ պահին անհրաժեշտ ուրեմն սարքը կամ դեղը կարողանան ի հայտ բերել, որտեւ մեծ քանակությունը եւ անգամ իր դարսելը, իր ուրեմն իրանց դասակարգմամբ դարսելը արդեն իսկ արդեն խնդիր է դառնում, իրականում շատ մեծ քանակությունը։ Կան իհարկե անշուշտ սարքերի հետ որոշակի խնդիրներ են լինում, որոնք որ մեծ ծանրաբեռնվածության ներքո նաեւ մաշվածությունի ձելնելով ժամանակ առ ժամանակ կարող են խնդիր ունենալ, բայց այնտեղ են նաեւ բժշկական տեխնիկները, որոնք իրականացնում են այդ աշխատանքները հենց տեղում, շատ կարճ ժամանակ էր դա տևում, երբ որ որևիցե խնդիր էր լինում։ Եվ օպերատիվ, ուրեմն դրված է կապը, եթե որևիցե անհրաժեշտություն կա, միանգամից կարծում եմ, որ իրենք կարողանում են դիմել եւ կենտրոնացած ստանալ։ Ինչու է դա կարևոր։ Միայն ես տասնյակ կամ հարյուրավոր զանգեր եմ ստացել դրսից, ասեք ինչի կարիք կա այստեղ։ Ես իմ տրամաբանությամբ եմ առաջնորդվել, իհարկե նաև խորհրդակցել եմ շատերի հետ, ասել եմ կամ փող կամ բժշկական սարքավորումներ եւ դեղորայք, ճիշտ եմ արել։ Ես կուզենայի ավելի հակված եմ այսօրվա հայտարարությանը, կողմնակիցեմ, որը պաշտպանության նախարարությունը տարածեց, որ կենտրոնացած մի ուղղվածության մեջ դրամահավաք արվի, և պետությունը ինքը հոգա իր կարիքները, և ոչ թե մենք կարող որեն փողոցներում հավաքենք ուժ պարագաներ, որովհետև եւ աշխատեց այդ բռնում այսօր։ Առաջի իհարկե շապատվա այդ հոգեորվածությունը դա անզուսպ էր եւ անմիտ էր որովիցե քայլ անել, դա զսպվածություն առաջացնելու, սա ժողովրդական պորտկում էր, բայց չէ որ նաեւ թշնամին տեսնում է, որ մենք արդեն այստեղից այնտեղից փորձում ենք հայթայթել
դեղորայք, պարագաներ եւ այլ տեսակի ծննդամթերքից սկսած մինչեւ ծխախոտ։ Մեր պետությունը իզորու է այդ ամեն ինչը իրականացնել եւ կազմակերպել։ Եվ մենք այսօր կռիվ ենք տալիս ոչ թե հանրային էմոցիոնալ դաշտում, այլ պետությունն է, Արցախի պետությունն է այսօր ներգրաված այդ պրոցեսի մեջ, իսկ Հայաստանի Հանրապետությունը որպես եղբայրական իջ հող, որպես մի ժողովուրդ նաև իրականացնում է իր հայրենասիրական պարտքը։ Լոս Անջելեսում այն ընկերը, որ վերջինը զանգարեց, ասեց 25 տոննա բեռը դրված է, և դրանք բոլորը բժշկական են, բժշկական նշանակության են, և նրանք դա ուղարկելու են։ Տեսեք, այստեղ չգիտեն, որ այդ բեռը գալիս է։ Սարքավորումներ են, ընդ որում վերջին տեխնոլոգիաները բժշկական։ Տեսեք, նույն Լոս Անջելեսից մեր գործընկերներից Հակոբյանյան Արմենը, շատ հայտնի մասնագետ այնտեղ, ոտքի հետ, օրտոպեդ, հենց թաթի հետ կապված ոտքի ինքը նեղ մասնագիտացած է, և կապվեց, հասկացավ իր գործընկերների հետ ինչ պետք է հետը բերի, հասկանալով, թե ինչպիսի վերքերի հետ է նա ունենալու գործ, կարողացավ իր հասանելիք և մի բան էլ ավել կարողանում աստեղ ապահովել պարագաներ, և աշխատանքը գնում է շատ ավելի կազմակերպված։ Ինչ վերաբերում է նպատակային մեծ ուրեմն օգնություններին, կարծում եմ, որ ևս պետք է կենտրոնացնել, նա սորտավորել, նա գույքագրել, էլեկտրոնային բազա սարքել և ճիշտ ժամանակին օգտագործել։ Տեսեք, արյան պաշարները, ուսանողությունը զանգվածային ոտքի կանգնեց, որ ինչու կանգնեց արյան ընդ պետք է անպայման հանձնենք արյուն, բոլորը հավաքվեցին, բայց եթե այս պատմությունը երկարելու է, եթե մենք մշտական ունենալու ենք խնդիր արյան պաշարների, մեկ ամիս հետո Կարմիր Արունը, Էրմասան, փաստացի պետք է խոտանենք, եթե չօգտագործվի։ Եվ այդ պարագայում իհարկե ավելի ճիշտ է իրանց ցուցակագրել, ստուգել և ունենալ ռեստեր անհրաժեշտության պահին համապատասխան քանակություն ապահոված ունենալով, նաև հրավիրել և հանձնել, առ էմոցիաները անշուշտ պետք է լինեն, երբ որ մարդ նման քայլի է գնում։ Դա դոնորությունն է և էմոցիոնալ դաշտից դուրս անհնար է դե անել, բայց էմոցիոնալ կազմակերպել ինստիտուցիոնալ պրոցեսները, կարծում եմ, որ դա ընդամենը մի հատվածը պետք է լինի, ընդհանուրը պետք է աշխատեն ինստիտուտներ այսուհետ։ Առաջի պորտկումը, առաջի այդ ոգևորվածությունը մեր անցել է, և մենք պետք է երկարատև պատրաստվենք, որ այս հարցերին պետք է վերաբերվել ինստիտուցիոնալ բնույթով։ Այս պահին ինչ ծանրաբեռնվածություն է այն հիվանդանոցներում, որտեղ մեր վիրավորները բուժում են ստանում։ Ծանրաբեռնվածությունը երկակի է, որովհետև հիմա ամբողջը մենք տրամադրել ենք մեր զինվորներին, և ես ձեզ ստակ թվեր իհարկե չեմ ասելու, բայց կարող եմ ասել, որ նրանցից մեծ մասը առաջի հերթին թեթև և միջին ծանրության են, ճնշող մեծամասնություն է, բեկորային բնույթի վերքեր են, նրանք բոլորը խիստ հոգատարության և պրոֆեսիոնալիզմի մթնոլորտում են գտնվում, բոլորը արդեն կարծես թե և ինֆորմացիոն դաշտում, և նկատի ունեմ հեռախոսազանգերով հստակեցրել նոր գիտակցության մեջ, ես խոսում եմ մեծամասնության մասին, որովից է խնդիր չունեն ոչ կենցաղային, ոչ բուժական, բայց մենք ունենք նաև երկրորդ ֆրոնտը, COVID-ի հետ կապված, և քաղաքացիական հիվանդանոցները, որոնք այս պահին վերաձևավորվեցին որպես հոսպիտալներ, պետք է լինեն շատ զգոն, որովհետև թվերը տեսնում եք, որ ոչ միայն Հայաստանում, տարածաշրջանում և ռեգիոնում, աշխարհում առհասարակ բարձանում են, և նման իրավիճակում միայն նման ուրեմն ստոր քայլ կարող է լինել, որ ամբողջ աշխարհը մեկ ֆրոնտ ունի և սպիտակ բանակը պայքարում այդ։ Իսկ մենք միամտորեն հավատում էինք, որ ՄԱԿ-ի հայտարարությունը կհետևի։ Ես ուզում եմ հանրադառնալ այդ հարցին, որովհետև երբ խոսքը վերաբերում էր COVID-ին և մարդ փրկելու համար զանգվածային բնույթի մենք խոսում էինք դիմակներից, բոլոր ամբյոններից աշխարհի կարծես թե բոլոր կարևոր այդ կազմակերպությունները անդադար պնդում էին, որ մարդասիրության ուրեմն կանոնների ձելնելով պետք է կարողանա յուրաքանչյուր իրեն հարգող մարդ լուսավորչի կեցվածք ունենալ և չզսպել իր ուրեմն քաղաքացիական պարտքը և յուրաքանչյուրին նկատողություն անել, որ առանց դիմակ է, անկախ պետական ուրեմն գործառույթներից, նաև քաղաքացիական, ուրեն այդ կազմակերպությունները, երբ որ իրենց աչքի առջև հրետակոծվում են և կասետային ռումբերով խաղաղ բնակչությունը հրետակոծվում, ինչի՞ չեն խոսում այս պահին։ Մենք իրենց կոչով դիմեցինք, պահանջեցինք, և իրեն հարգող մարդը, մարդասիրությանը նվիրված, որովից է անց այս պահին իրավունք չունի լուր մնալու։
Առողջապահական համակարգի այս ծանրաբեռնվածությունը համապատասխանում է պատերազմի ցավալներին։ Մենք ունենք համապատասխան անցումային դրույթներ, համոզված են, որ պատկան մարմինները փայլուն տիրապետում են այդ ամբողջ գործընթացին խաղաղից պատերազմականի անցնելու։ Իհարկե այնպիսի ծավալները, որը որ մեզ պարտադրվում են, պահանջելու են նորանոր հզորություններ, ինչպես COVID-ը եկավ պարտադրելու։ Բայց մենք արդեն COVID-ով մի անգամ անցել ենք, ճակատամարտ ունեցել ենք բժիշկներով 6 ամիսը, եւ այս պահին շատ ավելի մոբիլիզացված վիճակում ենք գտնվում հիվանդանոցներում, շատ ավելի կենտրոնացած եւ կարգապահությամբ եւ սանիտարական նորմերի եւ հագեցվածությամբ, ինչ իհարկե ոչ COVID-յան այդ ժամկետում եթե ասենք կարող ենք ասել։ Ինչ վերաբերում է զուտ հոսպիտալային պայմաններին եւ էտապային բուժօգնությանը, կարծում եմ, որ նա կազմակերպված է ելնելով իրավիճակից ավել, քան մենք կարող ենք սпасել։ Լավ։ Շատ շնորհակալություն, արգելի պրոֆեսոր։ Դուք եք եկել մեկնելու Արցախ, ինչ ես կարծում եմ, որ այդ մեկնելու հարցն էլ պետք է լինի կենտրոնացած, եւ ըստ անհրաժեշտության ես մեծ ցանկություն ունեմ այս առաջի օրվանից ներկայացել եմ Զին կոմիսարիատ, եւ իհարկե պահանջել եմ, որ ինձ զորակոչեն որպես սպա, բայց նաեւ հասկանում եմ, որ ես պատասխանատու եմ ստեղ հիվանդանոցների եւ մինչեւ այդ հիվանդանոցների բոլոր հարցերը չլուծեցի եւ պատկան մարմիններին տեղակ չպայեցի, թույլատրություն չվերցեցի, ես այստեղից չմեկնեցի, մեկնելու դեպքում էլ իրականացրեցի բոլոր այն հանձնարարությունները եւ գործառույթները, որ իմ առջեւ դրված էին, ունեցա անհրաժեշտ բոլոր կազմակերպչական աշխատանքներ այնտեղ, եւ այստեղ հիմա կազմակերպում եմ հերթական իմ առջև դրված խնդիրը։ Սա այն դեպքն է, երբ պետք է անվարան ասել, կեցեն նաև մեր բժիշկները։ Շնորհակալություն։ Արմեն Մուրադյանն էր առաջինի թաղավարում, եւ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր։